Բարեւեցեք, այսօր ես այսօր մենք գնացինք առաջին դասարանցիները գնացինք Թանգարան։ Թանգարանում մենք տեսանք հին խալեր, խալիներ, մեկած խալի տեսանք, այնտեղ ճուստված էր վիշապներ, երկրորդ սենյակում, այնտեղ հայտերի սարքած զարդեր էին, այնտեղ մենք տեսանք մեծ գդալներ, ամաներ, տարբեր ամաներ, զարդերի տեսակների նման, հետո մենք գնացինք երրորդ սենյակում զարդեր էին, զարդեր տեսանք ցեպնոց, գեղեցիկ շոր, դեյրա, մեկատեղայի շոր, այդտեն, չորրորդ սենյակում մենք տեսանք սփռոցներում մենք գեղեցիկ նշաններ էին սարքած, գեղեցիկ էին նրանք։ Վերջ։ Սիրեցիր։ Հաջող։